Աշխարհի առաջնության կիսաեզրափակիչի առաջին դիմակայությունում հանդիպեցին Ամերիկայի գավաթակիր Արգենտինան ու 2018 թվականի աշխարհի փոխ-չեմպիոն Խորվաթիան։ Լիոնել Սկալոնի գլխավորած թիմն առավելության հասավ 3-0 հաշվով և դուրս եկավ եզրափակիչ։ Խորվաթիան կխաղա բրոնզե մեդալների համար։ Խաղի հաշիվը 34-րդ րոպեին բացեց Արգենտինայի հավաքականի ավագ, Ֆրանսիայի չեմպիոն ՊՍԺ-ի հարձակվող Լիոնել Մեսին, որն արդյունավետ իրացրեց 11 մետրանոցը։ Այն նշանակվել էր Անգլիայի չեմպիոն Մանչեսթեր Սիթիի հարձակվող Խուլիան Ալվարեսի դեմ Լիվակովիչի խաղման համար։ Մեսին աշխարհի առաջնություններում խփեց 11-րդ գոլը և գերազանցեց ազգային թիմի արդեն նախկին ռեկորդագիր Գաբրիել Բատիստուդայի ցուցանիշը։ Մեսին ընթացիկ առաջնության լավագույն ռմբարկուների մրցավազքում 5 գոլով հավասարվեց աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականի և ՊՍԺ-ի հարձակվող Կիլիան Մբապեին։ 39-րդ րոպեին արգենտինացիների առավելությունը կրկնապատկեց Խուլիան Ալվարեսը, որը խաղադաշտի կենտրոնում փոխանցում ստացավ Մեսից և միայնակ անցում կատարեց, այդ թողեց խորվատների պաշտպաններին և գրավեց դարպասը։ 62-րդ րոպեին հաշվի տարբերությունը կրճատելու լավ հնարավորություն ուներ Խորվաթիան։ Մադրիդի Ռեալի կիսապաշտպան Լուկա Մոդրիչի փոխանցումից հետո հարված կատարեց Սանկտ Պետերբուրգի Զենիթի պաշտպան Դեյան Լովրենը, սակայն դրությունը փրկեց Արգենտինայի հավաքականի և անգլիական Աստոն Վիլայի դարպասապահ Էմիլիանո Մարտինեսը։ 69-րդ րոպեին աշթևուն գերազանց անցում կատարեց Լիոնել Մեսին, ներխուժեց տուգանային հրապարակ, փոխանցում կատարեց Խուլիան Ալվարեսին, որը գրավեց խորվատների դարպասը 3-0։ Արգենտինայի եզրափակիչուն կմրցի աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի և Մարոկոյի դիմակայության հաղթողի հետ։ Եզրափակիչը կանցկացվի դեկտեմբերի 18-ին, կիսաեզրափակիչում պարտված թիմերը դեկտեմբերի 17-ին կվիճարկեն բրոնզե մեդալներ։ Աշխարհի ընթացիկ առաջնության խմբային փուլում Արգենտինայի հավաքականը 2-1 հաշվով սենսացիոն պարտություն էր կրել Սաուդյան Արաբիայից, 2-0 հաշվով հաղթել լեհերին և մեքսիկացիներին։ Խորվաթիայի հավաքականը խմբային փուլում 0-0 հաշվով էր խաղացել Մարոկոյի և Բելգիայի հետ, 4-1 հաշվով հաղթել կանադացիներին։ 1/8 եզրափակիչում Արգենտինան 2-1 հաշվով հաղթել էր Ավստրալիային, 4-րդ եզրափակիչում էլ հետ խաղային 11 մետրանոցներով 4-3 հաշվով պարտության էր մատնել հոլանդացիներին, հիմնական ժամանակն ավարտվել էր 2-2 հաշվով։ Խորվաթիայի հավաքականը 1/8 եզրափակիչում պայքարից դուրս էր թողել ճապոնացիներին 11 մետրանոցներով հաղթելով 3-1 հաշվով, հիմնական և լրացուցիչ ժամանակն ավարտվել էր 1-1 հաշվով։ 4-րդ եզրափակիչում խորվատները պայքարից դուրս էին թողել բրազիլացիներին, հիմնական ժամանակն ավարտվել էր 0-0, լրացուցիչ ժամանակը 1-1, հետ խաղային 11 մետրանոցներով Խորվաթիան հաղթել էր 4-2 հաշվով։ Աշխարհի կրկնակի չեմպիոն Արգենտինա 2014 թվականի առաջնության եզրափակիչում Գերմանիային 0-1 հաշվով պարտվելուց հետո առաջին անգամ հանդես կգա եզրափակիչում։ Ֆուտբոլի աշխարհի առաջնությունում դեկտեմբերի 14-ին տեղի կունենա կիսաեզրափակիչի երկրորդ դիմակայությունը աշխարհի չեմպիոն Ֆրանսիան կմրցի Մարոկոյի հետ, որն աշխարհի առաջնության կիսաեզրափակիչ հասած առաջին աֆրիկյան և արաբական թիմն է։ Ֆրանսիայի և Մարոկոյի հավաքականները կհանդիպեն երրորդ անգամ, նախորդ երկու հանդիպումները եղել են ընկերական։ Աշխարհի ընթացիկ առաջնությունում Ֆրանսիան խմբային փուլում 4-1 հաշվով հաղթել է Ավստրալիային, 2-1 հաշվով Դանիային, 0-1 հաշվով պարտվել Թունիսին։ 1/8 եզրափակիչում Դիդիե Դեշամի գլխավորած թիմը 3-1 հաշվով պարտության է մատնել Լեհաստանին, 4-րդ եզրափակիչում 2-1 հաշվով ուժեղ եղել Անգլիայից։ Մարոկոյի հավաքականը խմբային փուլում 0-0 հաշվով է խաղացել Խորվաթիայի հետ, 2-0 հաշվով հաղթել Բելգիային, 2-1 հաշվով Կանադային։ 1/8 եզրափակիչում Մարոկոն հետ խաղային 11 մետրանոցներով 3-0 հաշվով հաղթել է Իսպանիային, հիմնական և լրացուցիչ ժամանակն ավարտվել էր 0-0 հաշվով։ 4-րդ եզրափակիչում Մարոկոն 1-0 հաշվով պարտության է մատնել Պորտուգալիային։ Ֆրանսիա-Մարոկո հանդիպումը տեղի կունենա Երևանի ժամանակով 23:00-ին։